Ոչ, ապահով տարածքի, ապահով հեռավորության վրա հանրահավաք հավաքում, ցանկացած հավաքում։ Երկրորդը, որ գաղափարը ես եմ, ոչ, դա իմ ոչը չի։ Ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, բայց դա իմ ոչը չի։ Իսկ դա դրան մոտ որպես համադրական դատանի դատավորի, երբ որ արդեն ընտրվեք, խոչը դոտ են, թույլ տան, մտեն, դուք ինչ կանեք։ Ես պիտի խնդրեմ թույլ տան, եթե պիտի, եթե որևէ մեկը պիտի խոչը դոտի իրավաբանին, մուտքը բաց է։ Առաջին հերթին ես խոսելու եմ մարդկանց հետ։ Ես ուզում եմ հստակ լինի սա բոլոր ժամանակ։ Դա պրակտիկա չի եղել։ Այդպիսի պրակտիկա չկա։ Մարդիկ ամեն օր չեն գնում դատավորության համագործակցության մտնելուց տարածքներ կամ գնան աշխատանքի։ Սա վերջին 2.5 տասնամյակի ընթացքում դատական իշխանության նկատմամբ արտահայտված վերաբերմունք է։ Ես մեծ հաշվով դրա մեջ հնարավորություն եմ տեսել նաև որպեսի դատավորները խոսեն մարտահրավերով։ Ոչ մի սխալ բան չկա։ Ես նաև պիտի ողջունեմ դատավորների մեծամասնությանը, որոնք այդ ամենից չեն սարքել մի մեծ գլուխ ցավանք իրենց համար, իրենց չեն դրել հավատալի կերպարի մեջ, որ չգիտեն